Ուզում ենք իմանանք, այս հատկանշական օրով եք այսօր այստեղ, ակցիան ասում եք լուռ ակցիա է, ինչի համար եք, որտեվ բազմաթիվ ակցիաներ եք իրականացնում, տարբեր կառավարություն դեսպանների առաջ եք գնում, հույս ունեք, որ ինչ-որ բան կփոխվեն, օրինակ, այս ակցիաների միջոցով, թե ընդամենը ինքնահարտահայտման համար եք գալիս ու հենց այս հատկանշական։ Ակցիայի միակ նպատակն է, որ տղաների ճակատագրերը պարզեն, 20 թվի, 23 թվի անհայտ կորածների տղաների ճակատագրերը պարզեն։ Ուրիշ նպատակ չունի։ Ձեր որդին է։ Ամուսինս է ու եղբայրս։ Ե՞րբ եք վերջին անգամ իրենց հետ զրուցել։ 23 թվի սեպտեմբերի 19-ի առավոտյան եմ խոսացել, հետո 2 ժամից հետո պատերազմը սկսվել է։ Հա։ Ե՞րբ եք իսկ Սեպտեմբերի 30-ին։ Ինչ որ այս ընթացքում ազգային ժողովում եք, օրինակ, Անդրանիկ Քոչարյանի հետ հանդիպում, դուք այնտեղ եղել եք, ինչ որ պատասխաններ ձեզ բավարարում են։ Հույսով սպասում ենք, որ մի բան կանեն։ Հստակ պատասխաններ չեն։ Դեսպան նամակ, օրինակ, Դե հույս ունենք, որ մի բան կանեն։